Պարոն Քոչարյան, ինչու եք անձնական ձեր ամբիցիաների պատճառով Հայկ Սարգսյանի նախագիծը տապալել։ Որ անձնական։ Այն դուք ասել եք, թե իբր ես Ամերիկայում եմ, հանձնաժողովի նիստ չհրավիրեք։ Ում եմ ասել։ Հրավիրել իրեն, հրավիրել Հայկ Սարգսյանը սիրում է ֆանտազիային զորտա եւ բնականաբար դժվար թե ինքը իմ հետ կոնտակտ ունենար եւ հանձնաժողովի նիստը բնականաբար լավ կլիներ, որ այստեղ լինեի, բայց մթության քողի տակ փորձեցին արտահերթ նիստ անեն, հետո չարեցին։ Թող անեին, ես այստեղ չէի, բայց եկա եւ պարզվեց, որ այս օրինագիծը իր կողմից շրջանառության մեջ դրված շատ խնդրահարույց էր։ Եւ ֆրակցիան է դեմ քվեարկել նաեւ ինքը։ Ես որ հիշեցրեցի, եթե այդքան, ես առաջին անգամ եմ պատմության մեջ, որ մի մարդ իր նախաձեռնությանը դեմ քվեարկել։ Ինչ եք ասում, ո՞րն էր կարևոր, որ բանակում փողով ազատվեն։ Դե ասում ես, սենց թե նենց այդ մարդիկ թողնում գնում են։ Ինչպես։ Կարևոր է, որ ձեռքը ճար լինի գլացի անգամ, որ Ինչ եք ասում։ Դուք շարունակեք Հայկ Սարգսյանից հարցազրույց վերցնեք։ Դուք հիմա Պաշտպանության հանձնաժողովի նախագահի հետ եք խոսում, որը բնականաբար պետք է դեմ լիներ փողով բանակից ազատվելուն։ Չէ, ասում այդ տղաները այսպես թե այնպես գնում էին։ Որ տղաները, ցանկը թող տա, այդ որ տղաների մասին է։ 3000 Ցանկը, ասում են, ինձ զանգում են, ովքեր են զանգում։ Կարինե, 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 թվերը շատ վիճահարույց են, չէ՞։ Պաշտպանության փոխնախարարն էլ խոսեց։ Նախկին, երբ որ շրջանառում էր նախաձեռնություն, այնտեղ այնպիսի թվեր էր ներկայացրել զորակոչի հետ կապված 2009-2010 թվականները, եթե այդ թվերով շարժվենք, ստացվում էր, որ բանակը 50%-ով գոյություն չուներ։ Երբ որ այդ քննարկման, ֆրակցիայում քննարկման ժամանակ այդ ասվեց, այդ թիվը 50% ավելացրած, որի եզրահանգումների վրա ինքը հանգել էր ինչ-որ եզրահանգումների, բայց վերջին 2 տարվա ընթացքում զորակոչի թիվը աճում է։ Հիմա դա ինչի հետ է պայմանավորված։ Հիմա կասեն խաղաղության գուցեև, բայց որ նաև օրենքներ ենք ընդունել, որը փոխում է միջավայրը, եւ այդ միջավայրն է, որ հնարավորություն է տալի մայրերին առաջին հերթին վստահ լինել, որ այն ինչ որ կար բանակի ներսում եւ շարունակվում էր, ինքը կանգնած է։ Եւ մահացության դեպքերի մասին քիչ առաջ լսեցի, փոխնախարարը ասեց, քանի դեպքից քանիսն է բանակի ներսում տեղի ունեցել։ Խնդիրներ կան, եւ հիմա երբ որ փակ քննարկում ենք անում, այնտեղ էլ բանակի գրավչության հետ կապված, նաև չլուծված խնդիրների հետ կապված մենք աշխատանքային քննարկում արեցինք, որի արդյունքում շրջանառության մեջ կդրվեն այնպիսի դրվագներ օրենսդրական բացերի լրացման, որը հնարավորություն կտա շարժվել առաջ։ Ամեն օրը խաղաղության պետք է օրենսդրությունից սկսած իրականացնել ծրագիր, որ մեզ բարձրացնելու է վերև անվտանգության տեսանկյունից։ Բանակի դուք եք խանգարում իրար։ Դուք ինչ եք միշտ աջ թևի տակ կանգնում։ 24-ն շատ Դուք սկզբում այլ որոշում եք ունեցել, բայց հետո ձեր որոշման վրա ազդել են։ Հայկ Շարունակեք Հայկ Սարգսյանն էր ասում։ Սարգսյանից հարցազրույց վերցնել։ Չէ, Ես ասեցի այն ինչ որ Ամերիկայից կգամ կընդունենք այդ որոշումը, բայց Որը։ փաստորեն, որը Բա եկա հակառակ արեցի։ Ինքը խնդրել է, Դե դուք որպեսզի դե արագ Ինքը թող ծանր ինքը եք տարել, շատ, շատ ծանր։ որ նիստը Շատ։ դուք չեք Պարոն վարել։ Կիրակոսյան, ես շատ լավ գիտեմ ձեր վերնագրերի փնտրտուքը, ես ծանր չեմ տարել, ես Դուք ամենածանր ծանր տարել եմ, լուրջ ես ասում, ինչ ես ասում։ Ես հուզվեցի, լսի։ Ես ծանր եմ տարել թռիչքի տևողության վրա, ոչ թե այստեղ գտնվելու։ Ուրիշ։ Քոչարյան, մի րոպե, դուք խոսում Ամերիկայից ես թռնել։ ՀԱՊԿ-ից դուրս գալու մասին, այսպես ասած, Մենք դուրս ենք եկել։ Չէ, դե Ֆոնը դրեք մի կողմ։ Մենք այսօր սառեցված ենք։ Ուրիշ։ Հնարավոր է գա մի փուլ, որ այսպես որոշում կայացվի։ Մի ասա երբեք։ Ես չգիտեմ, աշխարհը շատ անհանգիստ է, այստեղ ՀԱՊԿ-ի խնդիրը չի։ Մեր երկրի անվտանգությունը, երկրի շահը պետք է թելադրի մեր քայլերի հաջորդականությունը։ Դուք հիմա ուզում եք էլի ինչ-որ մի բան բռնցնեք, ՀԱՊԿ-ը վերջին հաշվով, երբ որ ՀԱՊԿ պետք է հանդես գար, ինքը կար։ Տեսեք, Մոսկվայում քննարկումների ժամանակ ՀԱՊԿ-ի հետ կապված ՀԱՊԿ-ի գործողությունները փորձ էր արում կապվեր Լեռնային Ղարաբաղի վիճակի հետ, բայց մեր Հայաստանի սահմանների հետ կապված ՀԱՊԿ-ը անելիք ուներ, չարած, չէ՞։ Մեր խնդիրը առաջացել է Հայաստանի սահմաններում տիրող իրավիճակի հետ։ Եվ մենք 2 թե 3 անգամ դիմել ենք ՀԱՊԿ-ի աջակցությանը։ Այդ աջակցությունը բացի բանավոր, այսպես խոսքից, ոչ մի հեռանկար մեր համար չի հանդիսացել։ Եթե Կա Պուտինի մոտ այդ շփոթմունքը, ԿՊԱ-ականը ասում է սարի գլխին ձյուն է, այդ սարի համար Պարոն ինչի Պուտինին էլ պայքարել։ մեկ-մեկ կարող է սխալ տեղեկություն տված լինել։ Երբ ԿՊԱ-ականները ասում են, որ այդ սարի գլխին ձյուն է տարին 12 ամիս, ինչի Որտեղ։ պայքարենք։ Կարծեմ Սև լճի մասին այդ պատմությունների ժամանակ։ Չէ, ավելի շատ ձյուն երկրորդ կորպուսի Վարդենիսի ուղղությամբ։ ՀԱՊԿ-ը ինչու պետք է միջամտեր, ինչ եք կարծում։ Որովհետև կանոնակարգային պարտավորությունն էր, Կարինե ջան։ Բայց ասում էին, որ ասում էին, ասում էին, ասում էին։ Այդ կետով եք դիմել եւ այլն։ Չէ, չէ, բոլոր կետերը ճիշտ են։ Այսինքն դուք չեք բացառում, որ ինչ որ մի փուլում ՀԱՊԿ-ից դուրս գալու, վերջնականապես դուրս գալու հարցը դրվի։ Այն ինչ որ մեր երկրի շահը կթելադրի, այդպես էլ շարժվենք։ Պարոն Սարգսյան, ներողություն, պարոն Սարգսյան, քեզ են ուզում, արի։ Լսեք, Հայկ Սարգսյանը նաև ասում էր, որ զինվորները բանակում շաբաթը մեկ անգամ են լողանում, ասում են, դե թող ղեկավար կազմն է շաբաթը մեկ անգամ։ Ես կարող եմ տեղեր ասել, որ մեկ անգամից ավել են լողանում, կան տեղեր, որ մեկ անգամ են լողանում, ինչ է պատահել, բայց մենք, որ ասում ենք բանակի կերպարանափոխում, նաև լոգանքի հնարավորություններն են, չէ, մեծանում։ Այսինքն բանակի կարիքն Ափսոս որ դու չես ծառայել, խնդիրը եղել, որ ընդհանրապես Փաշինյանն էլ չի ծառայել։ Նիկոլ Փաշինյանն էլ չի ծառայել, դու էլ չես ծառայել։ Արդ Միրզոյանը, Վահան Կոստանյանը, ինձ չես կարող մեղադրես։ Ձեր տղան էլ չի ծառայել։ Այո, դիմեք գլխավոր դատախազին չծառայել։ Դուք էլ դիմեք, եթե խնդիր կա։ Ձեր մահոսով։ Ես ձեզ նայում եմ, արդեն տեսնում եմ, դուք պիտի չծառայեք, ինչ ասում։ Ձեր տղան էլ չի ծառայել։ Չէ, իմ տղան շատ բարձրակարգ տղա է քո համեմատ։ Ուրիշ։ Սարգսյանն ասում էր, թող բարձրաստիճան պաշտոնյաներ։ Դու նրա գիտելիքների չափ որ ունենաս, դու էլ չեր ծառայել։ Նույն Հայկ Սարգսյանը։ Դուք ինչ հիվանդությամբ եք ազատվել։ Հարցում արեք ՊՆ-ին, թող ասեն։ Անպայման ես կփորձեմ, ուրիշ։ Նույն Հայկ Սարգսյանն ասում էր, թող բարձրաստիճան պաշտոնյաներն էլ շաբաթը մեկ լողանան, տեսնենք լավ է։ Հայկ Սարգսյանի ասածը չեմ ուզում մեկնաբանեմ։ Մեկ անգամ, երկու անգամ, լավ կլինի ամեն օր լոգանք ընդունեն, առավել եւս, երբ որ լուսաբացվում է եւ իրենք իրենց մարզումները պետք է սկսեն, մարզումից հետո նրանք պետք է ինչ-որ մարմինը ենթարկեն լոգանքի։ Հիմա լոգանքը սառը լոգանք, տաք լոգանք, մենք հիմա ձգտում ենք, որպեսզի զորամասերը ունենան լողավազաններ, չէ՞, բայց դա լոգանքը չի։ Լոգանքը բանակում դա շաբաթական լոգանքը, որ ասում են, դա ֆունդամենտալ մեկ օր ինքը ամբողջությամբ մարմինը ենթարկացնում է ջերմային եւ սանիտարական մաքրման։ Եւ սպիտակեղենն է փոխվում եւ ամեն ինչ, դա միայն լոգանք չի։ Ասում եք, թոքաբորբից մահացել է, որովհետեւ սառը ջրում։ Լսեք, հիմա փոխնախարարին այդ հարցերը կտայք։ Հայկ Սարգսյանը ասում է, Հայկ Սարգսյանը բերում է ասես թղթերի ինչ որ տրցակ, հետո ինքը սկսում է թղթերով ինչ որ եզրահանգումներ անել, որը մերժվում է։ Նաև ինքն է մերժում։ Ես չգիտեմ, լիագումար նիստում ինձ շատ հետաքրքիր է Հայկ Սարգսյանը ոնց է քվեարկել։ Չէ, չնայած հիմա քանի որ ինքը ցուցակում չի, կարող է լրիվ ուրիշ ձև պահի իրեն։ Պարոն Քոչարյան, Փաշինյանի Ռուսաստան այցից հետո մենք տեսնում ենք, որ Ռուսաստանի փոխվարչապետը բավականին լարված է։ Դուք չարաշահում եք աջ թևի տակ, ձախ անցնում։ Չէ, չեմ ուզում ձեզ պատասխանել, որտեվ դուք շատ հարց տվեցիք։ Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը նախօրեին։ Երրորդ Սերժ երրորդն էր։ Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը։ Իսկ երկրորդը բան էր, Զատիկի մասին բան էր դրել։ Տեսահոլովակ շատ, բայց ձուն չտեսա կարմիր։ Կուլիչը տեսա, ձուն չտեսա։ Դեպի ուտելու մենաշնորհը ԿՊ-ի մեջ են ուզում։ Թույլ տվեք հարցը շահադրել, պարոն Քոչարյան, երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը ՀՀԿ համագումարից հետո լրագրողների հետ ճեպազրույցում անդրադառնալով կառավարող ուժի այն պնդումներին, որ եթե իշխանության դուք չլինեք, ապա պատերազմի վտանգը մեծ է, քանի որ ընդդիմադիր ուժերը գալու են եւ վերաբանակցելու են սեղանին եղած խաղաղության փաստաթուղթը, ասաց, որ ընդհակառակը սոցիոլոգիական հարցումներ կան, որոնք հակառակ բանի մասին են վկայում, որ եթե դուք մնաք իշխանության, այդ դեպքում պատերազմի վտանգը կմեծ։ Ինչ եք ուզում ես պատասխանել։ Ձեր գնահատականը Սերժ Սարգսյանի այս պնդմանը։ Բացասական։ Եվ ընդհանրապես դեռ շատ անհիշելի ժամանակվանից, երբ որ ես իրեն ճանաչել եմ, միշտ ունեցել եմ բացասական գնահատական իր քայլերի հաջորդականության վերաբերյալ, մինչև պաշտպանության նախարար լինելը։ Ուրիշ։ Պարոն հունվարին Փաշինյան ասում էր, Քարորիայի հետ կապված նաև ինձ հաջողվել է Սերժ Սարգսյանին տալ բազմաթիվ հարցեր, ստանալ պատասխանել մոտ 5 ժամ։ Ասում եմ, որ քարորիա պատերազմում մենք հաղթանակ ենք տալ։ Դե կներես։ Բայց գործող իշխանությունը Սերժ Սարգսյանը կարող էր ասել, որ Հայաստանը ինքը հասցրել է այն մակարդակի, որ նույնիսկ ատոմային տիրություն է դարձրել։ Ու ասելով չի։ Իսկ ով բերեց 2014 թվականի պատերազմը։ Ձեզ մեղադրում են, ասում են 3 պատերազմ դուք եք բերել։ Իսկ 16 թվականի պատերազմն ով է բերել ձեր դիտարկմամբ։ Ինքը գնացել է Արցախ եւ ասել է, այնպես չանեք, որ ղարս ղարս երգենք, դա ինքն է ասել, ես չեմ ասել։ Պարոն Քոչարյան, ծնողները, կներեք, ծնողները կարծում են, որ պետք է հրապարակվի քննիչ հանձնաժողովի զեկույցը։ Նայ, մենք ունենք 3900 70 զոհված, չնայած նույն Սերժ Սարգսյանը եւ Զատիկի տեսը հոլովակ դրած Ռոբերտ Քոչարյանը տալիս է 5000 զոհ, հազարով ավելացնում են, մի քիչ ավել։ Այդ հազարը այդ ձեր հորտնից եք բերել երեխեքին։ Փաշինյանը պլյուս մինուսներով էր հաշվում։ Չէ, չէ, Կարինա, ես հիմա լուրջ եք խոսում կամ ուզեք ես մտնեմ այդ դաշտ։ Չէ, լսեք։ Համար դուք էլ մի մտեք այդ դաշտ, Ես ոչ թե լավ եք անում, հիշեցրեք։ Սա հարցը հետեւյալն է։ Հիմա ծնողները, ծնողների այն խումբը, որ հիմա պարբերաբար հիշում է եւ հիշում եք, մեծ լսումներ արեցինք երկու էտապով ազգային ժողովում։ Այդ հիմնախնդիրների, որոնք իրենք բարձրացնում էին։ Նաև անընդհատ ծնողների խումբը, որոնց մեջ նաև կան ծնողներ, որոնց երեխաների ԴՆԿ ԴՆԹ-ն հաստատված է եւ այդ երեխաները մինչեւ հիմա վերցված չեն դիահերձարաններից, այդ էլ կա։ Ամեն ինչ կա։ Նաև քննչական կոմիտեն, որը քննություններ իրականացրել եւ բավականին լավ հաջողություն ունեին, եւ դա պետքա հիմք հանդիսանար որոնողական աշխատանքները կոնկրետ կետում, որտեղ քննությունը ըստ էության կարողացել էր տուժողների իրավահաջորդներին ցույց տալ մահվան հատվածը կամ անհետ կորելու հատվածը, որտեղ է պետքա իրականացնել։ Հիմա զեկույցին։ Զեկույցը գտնվում է գաղտնի բաժնում։ Զեկույցի հետ կապված վերջին փաստաթղթերը, պարոն Ավետյան, դուք կարող եք այստեղ եք։ Չէ։ Դեռ գաղտնի բաժնից մեր մոտ հանձնաժողովի մենք դեռ փաստաթղթեր ունենք, որ պետք է իջեցնենք առաջի բաժին։ Գաղտնի փաստաթղթեր։ Գաղտնի բոլորը հանձնած։ Բոլորը հանձնել ենք արդեն, այսինքն երեկվա դրությամբ մենք ավարտել ենք, իսկ դա մոտավորապես արդեն 2 ամսից, ինչ քանի ամիս է տեղափոխում ենք։ 3 ամիս, պատկերացրեք, ծավալ ինչքան փաստաթղթերը ուսումնասիրվել է, տեղափոխվում առաջի բաժին։ Իսկ դա ինչ հնարավորություն է տալիս ոչ միայն պատգամավորներին, նաև այն պատկան մարմիններին արդեն ունենալ զեկույցը, ստանալ զեկույցը, դրա հիմնավորումներով, որտեղ զեկույցը մենակ գրած թուղթ չի։ Դրա տակ դրված են բոլոր այն հիմնավորումները, որը ներառված են զեկույցի մեջ։ Ինքը 200 էջից ավել էր, հիմա ավելի այս ամբողջացնելու պարագայում բուն զեկույցը իր բովանդակությամբ եւ տեսագրություններով, ձայնագրություններով եւ քարտեզային հավելումներով ինքը դարձել է 500 էջից ավել։ Փաշինյանն ասում էր Մի ես աս աղջիկ ես ինչ անում լսի։ Ես մի հատ ընդմիջեմ։ Փաշինյանը Չէ, ասում է, որ չկա մի բան, որ ես չիմանամ այդ զեկույցից։ Բնականաբար երկրի վարչապետն է, բա ով իմանալ։ Այսինքն այդքան էլ կարևոր չի, որ հանրայնացվի։ Այդպիսի բան մի նսեմացրեք ասածը։ Պարոն Քոչարյան, այնուհանդերձ այդ ծնողները ինչպես պետք է ծանոթանան բովանդակությանը, որովհետև իրենք բազմաթիվ հարցեր Ծնողները այնպես ոնց որ իրենք են ուզում, իրենք չունեն, լիազորված չեն այդպիսի իրավասությամբ, որպեսզի այդ գաղտնի, հուժ գաղտնի փաստաթղթերին ծանոթանան։ Կներեք, նույնիսկ կան հատ բաներ, որ, հա, Ինչ պետք է տա իրենց այդ փաստաթղթերը։ Վերջին հաշվով ես ծնողներին վերջին այս բանի, երբ որ ծնողները այստեղ են, մի քանի օր առաջ, կարծեմ Ղուկասյան Արսենը ասեց պարոն Քոչարյանին, երբ որ հարցրինք, բա ծնողները, պարոն Քոչարյանը մեզ ասեց, ինչի չեն մասնակցում հանձնաժողովի աշխատանքներին։ Այո, երկու հոգի պատվիրակած ունեին, կարծեմ երկու նիստ եկան եւ չեկան։ Մեկը հետո Մոսկվայից զանգեց ինձ, հիմա կարծեմ զինված ուժերով մայորու կոչում ուներ ծնողներից մեկը։ Մյուսը այդպես էլ, բա ես գայ այդտեղ ինչ անի, չէ, պիտի գայր, որպեսզի մենք վստահ լինեինք մեր աշխատանքի որակի վերաբերյալ, չեկան։ Հիմա եկել են այդ նույն ծնողները եւ ասում են, բա մենք, բա լավ կլիներ, Սամվելը փոխգնդապետ Հովհաննիսյան, էլի ծնողներից զոհվածի ծնողը, եկավ մի նիստի, որտեղ Փաշինյանն էր հանդես գալիս զեկույցով, եւ ես սպասում եի, որ դրանից հետո անընդհատ պետք է ինքը մասնակցի, որովհետեւ նաեւ ակնկալում է հետադարձ կապը ծնողների ինֆորմացիայի, որ մենք ունենայինք, որպեսզի մեր աշխատանքը ավելի լավ կազմակերպենք։ Ոչ թե միայն պաշտպանական գերատեսչության փաստաթղթերը պահանջեինք, որպեսզի բան անենք, հետախուզական փաստաթղթերը, քննչական կոմիտեները եւ այլն եւ այլն։ Նաեւ ծնողները ունեին իրենց ստեղծած արխիվը։ Այդ արխիվային փաստաթղթերը այդպես էլ մնաց իրանց մոտ։ Ոնց։ Բայց չէ՞ որ դուք ակնկալում էիք հանձնաժողովի որակյալ աշխատանք եւ զեկույց։ Հիմա մենք զեկույց ունենք, ինքը հնարավորինս սակավաթիվ ուժերի պայմաններում ստացել է բովանդակային հիմնավորումներ։ Բավական են, որովհետեւ եթե քառօրյայի ժամանակ շատ դժվար էր որևէ փաստաթուղթ ստանալ, կամ կեղծում են, կամ չեն տալի։ Էլ չասեմ, որ եթե հիշում եք մարտի 1-ի փաստահավաք խմբի ժամանակ մեզ Կեղծ թղթեր էին տալի, ազգային անվտանգությունը եւ այլն եւ այլն։ Առավոտյան ինչ եղավ, կեսօրին ինչ եղավ, սա խաբում էին։ Բայց մենք կարողանում էինք գտնել ձևաչափ, որ մեր ուզած փաստաթուղթը սենց տենից հայտնվում էր մեր մոտ։ Ինչ-ինչ ճանապարհներով այդ չարս։ Դա 030 հրաման է, այդ նախկինից եմ ասում։ Հիմա Սերժ Սարգսյանն ասում է մենք հաղթել ենք, շատ լավ։ Որ հաղթել ենք, այդ դեպքում Արցախում ինչ է իր համոզում քաղաքական էլիտային, Լեռնային Ղարաբաղի։ Դարձավ, ինչու որոշում կայացվեց, Մենք ունենք եզրակացություն։ Ընդհանրապես 44-օրյա այդ հանձնաժողովի զեկույցը չքննարկել խորհրդարանում։ Ձեզ համար Իմ համար ամենակարևորը զեկույցի առկայությունն է։ Ճիշտ հասկացեք, ոչ թե որ մենք ժամկետ ենք խախտել, ըստ օրենքի մեկնաբանության հարց է։ Մի իրավաբան մեկն է ասում, մյուսը մյուսն է ասում։ Ազգային ժողովի նախագահը հենվել է այն կարծիքի վրա, որ զեկույցը լինի ինչ որ ձևաչափով քննարկվի, բայց կանոնակարգ օրենքը չխախտվի։ Ընկալման խնդիրը։ Զեկույցը ամենակարևոր գոյություն ունի։ Այդ զեկույցը սենց թե նենց 20 էջից բաղկացած եզրակացություն ունի։ Այդ եզրակացությունը պետք է Հայաստանի Հանրապետությանը։ Որտեւ այդ ծնողները, որ հարցնում են, իրանք, ես ինչքան հասկանում, ասում են, թող զեկույցը ասի իմ տղան որտեղ է անհետ կորել կամ զոհվել։ Հանձնաժողովը այդ խնդիրը իր առջև գուցե մասնավոր ունենար կոնկրետ մի դեպքով, բայց մենք այնտեղ ծավալը պատկերացնում եք եւ հանձնաժողովը ազգային ժողովի հանձնաժողովը ինքը տվել է եզրակացություն, թե մեր պարտությունը որտեղ պետքա փնտրեինք, որտեղ ենք թերացել։ Եւ դրանից դասեր քաղելով մենք ինչ պետք է անենք մեր անվտանգային միջավայրը բարելավելու, այն ինչի ուղղությամբ կատարում ենք որոշակի աշխատանքներ եւ լուրջ աշխատանքներ։ Լուրջ են առումով, որտեվ տարբեր, հիմա ես որ ասեմ, կասեք ինչ եք թիրախավորում, տարբեր բայղուշներ էկրանի մյուս կողմից, ասենք Արշակ Կարապետյանը հելնում են այս բաները ասում, բայց այդ մարդը եղել է պաշտպանության նախարար, մեր իշխանության օրոք պաշտպանության նախարար աշխատած Արշակ Կարապետյանը հանդես է գալիս որպես իշխան Համլետի հայր եւ դուրս է գալի բաժնություն անում մեր երկրի գլխին։ Ինքը պետք է, եթե այդպիսի ազնիվ նախարար էր, ինքը ինչի է փախել իր երկրից։ Մենք գիտեք, մի հատ էլ պաշտպանության նախարար ունենք փախած Ամերիկա Միացյալ Նահանգներում, Վիգեն Սարգսյան, հայտնի պիսերը։ Մի հատ էլ ով է Ռուսաստանում։ Այստեղ ոչ, նա արդեն ուզում է բան, կուսակցություն է ստեղծել։ Վաղարշակ Հարությունյանը ասում Չէ, չէ, Միքայել Միխայել Հարությունյանը, նա մարտի 1-ով անհետացել։ Բայց պատկերացնում եք, երկրի պաշտպանության նախարարները փախել են իրանց երկրից, դուրս են եկել սահմանից դուրս։ Նրանք պետք է սահմանի ներսում լինեն։ Իմ գնահատականները հիմա կհնչեցնեն, կասեն, էլի թիրախավորեց մեր հրաշալի նախարարներին, հրաշալի նախարարները նրանք են, ովքեր գտնվում են երկրի սահմանի ներսում, անկախ նրանից ինչ կլինի։ Վերջին հաշվով բոլոր պատմական ֆիլմեր եք նայում, երկրորդ համաշխարհային պատերազմ, առաջին համաշխարհային պատերազմ, զինվորականներ, մարշալներ, դատապարտված, պետք է այնպես անես, որ դու քո պահվածքով, վստահություն ներշնչելով երկիրդ դարձնես ապահով եւ անվտանգ։ Հարությունյանը չունի այս իշխանության հետ, դուք լավ հարաբերություններ ունեք։ Շատ լավ, 90-ականներից, երբ որ ինքը Սուզանավի վրա ծառայությունից հրաժարվեց եւ եկավ ներքին գործերի փոխնախարարի, այն ժամանակ ես ներքին գործերի նախարարի առաջին տեղակալն եմ։ Ես այն կարծիքը ունեմ, որ Հարությունյանը լավ արեց, որ 90 թվին եկավ Հայաստան։ Չէ, հիմա որ Ես կարող եմ ասել, Վաղարշակ Հարությունյանի եղբայրը շատ լավ ազգային անվտանգության ծառայության նաև այն ժամանակ մահացել է Սլավիկը Հարությունյան։ Իրանի հետ կապված պատերազմի Հացանք Իրան արդեն պայմաններում Թրամփի ուղու կառուցումը, որը Փաշինյանը հունվարին ասում է, դա մեր անկախության, ինքնիշխանության 99 տարու երաշխիքն է։ Սիրելի Կարինե, շատ լավ։ Ցանկացած պատերազմ սկսվում է եւ ավարտվում է։ Երբ որ սկսվում է, այլ իրավիճակ է առաջանում, տարածաշրջանային, համաշխարհային եւ այլն։ Ավարտից հետո ֆիքսվում է ինչ որ իրավիճակ, որի համապատասխան պետք է դու քո քաղաքական հեռանկարը եւ վերլուծությունը կառուցես ըստ դրա։ Մեր TRIPP-ի հետ կապված իրավիճակը մեզ այս պահին էլ տվել է մի հատ առավելություն, մեր սահմանի վրա կրակոցներ չկան։ Հրթիռները բոլոր տեղերը թռնում են, մեր սահմանի այս կողմը գտնվում է հանգիստ վիճակում, բայց կարող է փոխվի, դրա համար էլ մենք ամեն օր ամեն ինչ պետք է անենք, որ մեր զինված ուժերը ինքը այն նպատակները, որ դրել է իր առջև, ունենա լուծումներ, իսկ այդ լուծումները տալիս է հայ մարդը, որը բանակին տալիս է զինվոր, որը որ երկրին տալիս է հնարավորություն այդ զինվորին ապահովելու խնդիրը լուծել եւ հեռանկար։ Եվ մնում է մենք անկեղծ լինենք մեր սպայակազմի նպատակների համար, որտեղ նայեք, այսօր ներքին գործերի նախարարությունը բերել էր նախագիծ օրենսդրական, որը շատ կարևոր է, որպեսզի կադրային մրցակցությունը մենք դարձնենք անշրջելի։ Նույնը բանակը մի քիչ ավելի շուտ սկսել էր, տարբեր ծրագրեր։ Եկեք այդ նպատակին բոլորս ծառայենք։ Ես կողմ եմ, որ ինչքան հնարավոր է տվեք այդ հարցերը։ Ես դեմ չեմ։ Նույնիսկ Նարեկը կարա հարց տա։ Ծրագիրը արդեն այսպես խոցելի չի դարձնում եւ Իրանը ավելի շուտ Դու ուզում ես խոցելի դառնա։ Չէ, Բոլորը չգիտես ինչի ուզում են, որ այդ ծրագիրը չկայանա։ Ծրագիրը չգիտեմ, պարոն Քոչարյան, բայց ձեր ընդդիմադիր գործընկերները, ձեր օպոնենտներն ասում են, որ դուք գովերգում եք հաստատված խաղաղությունը, բայց դա շատ թույլ, շատ հեղհեղուկ, մեկ Այո, դա թույլ, այո, դա թույլ, դա թույլ խաղ, ճիշտ են ասում։ Կգանք, կբերենք։ Այդ դեպքում ինչի իրանք խաղաղության քայլեր չեն անում, որը չէր բերի քառօրյա պատերազմի, դե լավ էլի։ Ինչը դե լավ էլի պատերազմ եղել է։ Շատ լավ, դուք իմ ուժեղ երաշխավորված խաղաղության նրանց խոստմանը եւ ինչ է նշանակում ուժեղ խաղաղություն եւ երաշխավորված։ Լսեք, ցանկացած ստորագրված փաստաթուղթ կարելի է խախտել։ Դու ստեղծի քո այնպիսի միջավայր անվտանգային, որ խախտելը դժվար լինի։ Դու ինքդ պետք է երաշխավորը լինես քո երկրի անվտանգությանը։ Հիմա Քոչարյան ասում իմ օրոք։ Իր օրոք մարտի 1 ա եղել, իր օրոք այնքան բաներ ա եղել։ Ասում է սահմանների խաղաղ, միակ նախագահն եմ եղել, որի պաշտոնավարման օրոք։ Գնացեք բոլոր լրագրող եք, գնացեք նայեք սահմաններում տիրող իրավիճակը եւ իր թողած բանգաբուտուլկեկը։ Շնորհակալություն։ Սիմոնյանը երբ ասում է Ադրբեջանը Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ինչպես։ Ասում է հիմա Ադրբեջանն է մեր անվտանգության երաշխավորը։ Եւ Հայաստանն էլ Ադրբեջանը։ Հայաստանն էլ Մեր անվտանգության երաշխավորը մեր ժողովուրդն է իր անվտանգային համակարգով, իր զինված ուժերով եւ իր քաղաքացիներով։ Շնորհակալություն։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։